Բարև ձեզ, ես Անին եմ Յազումյան, Mandarin School, Արևելյան լեզուների ուսուցման միջազգային դպրոցի հիմնադիր տնորեն և Mandarin Kids Academy-ի հիմնադիր տնորեն եմ։ Մենք այստեղ ներկայացնում ենք մեր դասընթացները, սկսեմ Արևելյան լեզուների ուսուցման կենտրոնից։ Մեզ մոտ ուսուցանում են չինարեն, ճապոներեն, կորեերեն, թուրքերեն, պարսկերեն և արաբերեն լեզուները։ Ուսուցումը սկսվում է մեզ մոտ 4 տարեկանից և առանց տարիքային սահմանափակման։ Պայմանավորված տարիքային խմբով և ուսուցման նպատակով առաջարկում ենք համարժեք ծրագրեր։ Ինչպես նաև առաջարկում ենք երեխաների զարգացման կենտրոնի հատուկ ծրագիր, որը իր մեջ ներառում է պարտադիր չինարենի ուսուցում շաբաթական 5 անգամ, ունենք օտարլեզուներից նաև անգլերեն, ռուսերեն, սովորեցնում ենք իհարկե մայրենի, սովորեցնում ենք մաթեմատիկա, ռոբոտաշինություն, յոգա, զարգացնող այլ դասընթացներ։ Ծրագիրը նախատեսված է 4-ից 6 տարեկան երեխաների համար, առավոտյան ժամը 8:30-ից մինչև 18:30։ Դա նաև իր մեջ ներառում է 4 անգամյա սնունդ և իհարկե անմիջական կապ ծնողների հետ։ Տվյալ ծրագրի 1 ամսվա վարձավճարը կազմում է 120,000 դրամ։ Ունենք նաև տարբերակ կես օրով, որի դեպքում արժեքը կազմում է 70,000 դրամ։ Ինչպես նաև ունենք հատուկ ծրագիր, որը որ ինտենսիվ երեխաների նախապատրաստում են դպրոցին, այսինքն բոլոր նրանք, ովքեր որ այս տարի պետք է սեպտեմբեր ամսին գնան դասի, կարող են դիմել մեզ և հունիսից մինչև օգոստոսի վերջ ընկած ժամանակահատվածում երեխաներին նախապատրաստենք և երեխաները արդեն կարող են պատրաստ գնալ դպրոց։